Միացյալ Նահանգները ամբողջ տարածաշրջանում իր այդ նավատորմով եւ իր սուզանավերով, որոնք գտնվում են եւ Հնդկական օվկիանոսում եւ Միջերգրական ծովում, ունի ընդամենը 350 թամհավք հրթիռներ։ Ընդամենը։ Ունի շուրջ 200 ռազմական օդանավեր, F-15, F-16, F-35 եւ մի քանի էլ F-22 օդանավեր։ Տարածաշրջանը բերել մի քանի լիցքավորող Boeing տիպի օդանավեր եւ մի քանի B1, B2 եւ B52 տիպի ծանր ռմբակոծիչներ, որոնք որ դեռևս գտնվում են Միացյալ Նահանգներում։ Եվ 3 առավոտյան էլ արդեն տարածաշրջան տեղափոխեց, այսպես ասած, իր միակ օդային Wi-Fi օդանավը։ Եվ շուրջ 40,000 զորք։ Ինչ է կարող անել Ամերիկան։ Իրականության մեջ ոչինչ։ Որը ձեր ասած 1 միլիոնը չէ, որը պետք է։ 1 միլիոնն է։ Դա նաև կարճաժամկետ մեկ շաբաթյա պատերազմի համար է։ Իսկ եթե հարվածել, ինչպես դուք եք ասում, հարվածել եւ նահանջել։ Գիտեք, իրենք դիվերսիոն խմբեր Իրանում շատ ունեն։ Քանի որ Իրանը մոտ 9000 կիլոմետր սահման ունի եւ աշխարհի միակ պետությունն է, որը նույն ժամանակ ունի 15 երկրի հետ ծովային եւ ցամաքային սահման։ Ուստի Միացյալ Նահանգները իմ կարծիքով իրականացնում է բլեֆ։ Քանի որ հարվածել Իրանի քաղաքական, կրոնական, ռազմական ղեկավարությանը անկանխատեսելի հետևանքներ ունի բոլորի համար։ Բլեֆը նպատակ պետք է, ճիշտ է։ Միանշանակ։ Մինչև հիմա ինչ էր տեղի ունենում։ Մինչև հիմա առերևույթ Սաուդի Արաբիան, Օմանը, Իսրայելը, բոլոր պետությունները, ովքեր որ Միացյալ Նահանգների արբանյակներն են միջին արևելքում, պահանջում են Միացյալ Նահանգներից, որ Միացյալ Նահանգները հարվածի Իրանին։ Եվ Միացյալ Նահանգները չէր հարվածում։ Հիմա Միացյալ Նահանգները ասում են, ես ուզում եմ հարձակվեմ, այդ բոլոր արբանյակ պետություններն ասում են մի հարձակվի։ Այսինքն այստեղ տեղի է ունենում բազմաշերտ խաղ։ Եվ այս խաղի մեջ Միացյալ Նահանգների հիմնական նպատակը նա է, որ առաջի հերթին նավթի գինը հնարավորին չափ բարձրացնել, որպեսզի Չինաստանի տնտեսությունը սկսի դանդաղել։ Երկրորդ հերթին, եթե հնարավոր է, Իրանին բերել բանակցության սեղանի շուրջ եւ իրեն պարտադրել հեռանալ Չինաստանից։ Երրորդ հերթին Միացյալ Նահանգները ամբողջ աշխարհում իր դոլարը արժեզրկում է շատ արագ, որպեսզի ինքը իր տնտեսությանը զարկ տա։ Միացյալ Նահանգները արդեն 2019 թվականից այս կողմ կախվածություն էլ չունի միջազգային նավթին։ Ինքը Shell տիպի նավթի արտադրության զարգացման հետևանքով ինքը արդեն ինքնաբավ է եւ դարձել է արտահանող։ Իր կախվածությունը միջազգային նավթից միայն իր գինն է։ Եվ էլ ուրիշ ոչինչ։ Եվ եթե ինքը ուզենա իր ներքին արտադրության հաշվին, ինքը կարող է գները կայուն պահել իր երկրում։ Այնպես որ այսօրվա աշխարհում գոյություն ունեցող իրադարձությունները գծային չեն, այնպես ինչպես որ մեզ մոտ եւ քաղաքական մեկնաբանները, եւ քաղաքական վերլուծաբանները, եւ քաղաքագետները ու նաեւ քաղաքական գործիչներն են կարծում։ Այլ բավականին բազմաշերտ է եւ ինչպես որ արդեն շատ է խոսվում քվանտային տեսակի քաղաքական գործունեություններ են։ Եվ որպեսզի այս իրավիճակը ճիշտ վերլուծվի, պետք է քվանտային քաղաքականության տեսանկյունից վերլուծվի այս ամենը։ Գալով ձեր երկրորդ հարցին, Վենսի այցելությունը տարածաշրջան։
Միացյալ Նահանգները ինքը շատ լավ գիտակցում է, որ ուզի թե չուզի, պետք է առևտրի գնա խոշորագույն պետությունների հետ, որոնք են Չինաստանը, հետո նոր Ռուսաստանը։ Միացյալ Նահանգները իր 2026 թվականի ռազմական ծրագիրը, որը հրապարակեց հունվարի 25-ին, 2-3 օր առաջ, այնտեղ ինքը նորից վերահաստատել էր, որ Միացյալ Նահանգները պետք է հետ վերադառնա Մոնրոյի քաղաքականությանը, որի հիման վրան ամերիկյան մայրցամաքը եւ հյուսիսային եւ հարավային եւ կենտրոնականը պետք է լինի ամբողջությամբ Միացյալ Նահանգների վերահսկողության տակ։ Եվ այդ տարածաշրջանից պետք է հեռանան եւ Ռուսաստանը, եւ Չինաստանը, ու նաեւ Իրանը։ Այս ռազմավարական ծրագրի մեջ, որը Միացյալ Նահանգները հրապարակել էր, հիմնական թշնամին եւ հիմնական թիրախը դիտարկվել է Չինաստանը։ Իրենք Ռուսաստանին չեն դիտարկում որպես լուրջ մրցակից եւ իրավացի են, քանի որ Ռուսաստանը չունի ոչ ֆինանսական եւ ոչ էլ գիտական ներուժը, որ մրցակցի Միացյալ Նահանգների հետ։ Այդ իսկ պատճառով իրենք Ռուսաստանին թողնում են Եվրոպային, բայց նույն ժամանակ էլ Միացյալ Նահանգները թույլատրում է Եվրոպային, քանի որ Եվրոպան Եվրոյի շրջանառության միջոցով հարվածեց Միացյալ Նահանգների հեգեմոնիային դեռևս 2002-3 թվականին։ Միացյալ Նահանգները այսօր իր հեգեմոնիան, իր գերիշխանությունը աշխարհի վրա պահպանում է միայն ու միայն դոլարով։ Իսկ այսօր այդ հեգեմոնիան պահպանելու համար Միացյալ Նահանգները դոլարը արժեզրկում է, ամբողջ աշխարհում ստեղծում է տնտեսական քաոս, իր ապրանքը ավելի արժանանում է դրսի համար, եւ դա օգնելու է իր ներքին արտադրողին, եւ դրսի պետությունները ստիպված, որպեսի կարողանան դիմանան այս մրցակցությանը, քան որ աշխարհի առևտրի դեռևս մոտ 60%-ը տեղի ունենում դոլարով։ Եվ աշխարհի խոշորագույն սպառող պետությունն Միացյալ Նահանգներն է։ Այդ իսկ պատճառով աշխարհի մնացած պետությունները ստիպված են իրենց ազգային արժույթը արժեզրկեն, որպեսզի կարողանան ապրանք արտահանեն դեպի Միացյալ Նահանգներ։ Եվ դա բերելու է ապրանքների էժանացումը Միացյալ Նահանգներում, բայց երկարաժամկետ։ Սա շատ վտանգավոր խաղ է, որը սկսել է Միացյալ Նահանգների Ֆեդերալ Ռեզերվը, եւ այս խաղի միջոցով ոսկու գինը շատ կտրուկ փուչիկի նման փչվում է եւ մեծանում է։ Արդյունքում եվրոպական պետությունները, ինչպես Գերմանիան, Ֆրանսիա եւ Ֆրանսիան չէ, կներեք, Գերմանիա եւ մնացած եվրոպական պետությունները, որոնց հիմնական ոսկու պահուստը գտնվում է Ֆեդերալ Ռեզերվում, Միացյալ Նահանգներում, իրենք եւ քաղաքականապես, եւ տնտեսապես, եւ ամեն ինչով կախվածություն են ունենալու Միացյալ Նահանգներից։ Այսինքն Միացյալ Նահանգները այսօր շատ բազմաշերտ խաղ է խաղում, որի արդյունքում ամբողջ աշխարհը պետք է տիրի քաոս։ Եվ այս քաոսը շատ բնական է։ Իսկ եթե մենք դիտարկենք այն տեսակետը, որ Եվրոպան մինչև որ այսօր համարվում է Միացյալ Նահանգների մրցակիցը, ուստի այստեղ խնդիր է առաջանում։ Արդյոք որևիցե մեկը կօգնի իր մրցակցին հզորանանալու համար։ Պարզ է, որ ոչ։ Ուստի որոշակի ծրագրեր որպես բլեֆ Միացյալ Նահանգները նետում է աշխարհին։ Դուք միգուցե հիշեք, որ դեռևս 1980-ական թվականներին, երբ Ռոնալդ Ռեյգանը եկավ իշխանության գլուխ Միացյալ Նահանգներում, Միացյալ Նահանգները սկսեց խոսել աստղային պատերազմի մասին։ Եվ դրա նպատակը այն էր, որ Սովետական միությունը, Խորհրդային միությունը սկսի մի միֆի վրա գումարներ ծախսի եւ իր տնտեսական վիճակը ավելի ծանրացնի։ Եվ այդպես քանդվեց Սովետական միությունը։ Հիմա Միացյալ Նահանգները
Թրամփի լեզվով հայտարարում են ոսկյա գմբեթ պաշտպանական համակարգը, որ անցյալ տարի հունվարի 25-ին ստորագրեց, մի տարին լրացավ, ոչ մի առաջխաղացում չկա, քանի որ դա միֆ է։ Այդ միֆերից մյուսը, որը ստեղծվել է մեզ համար, մեր եւ կենտրոնական Ասիայի տարածաշրջանի համար, դա Թրամփի ուղին է։ Սա էլ է միֆ։ Միֆ է, որպեսի Միացյալ Նահանգները հետագայում կարողանա կենտրոնական Ասիան եւ Անդրկովկասը ավելի թանկ վաճառի կամ Ռուսաստանին, կամ Չինաստանին։ Սա է խնդիրը։ Վենսը գալիս է տարածաշրջան միայն ասելու, որ դուք ապրանք եք։ Մնացած բոլոր խոսակցությունները, եթե նայում ենք լուրջ քաղաքագիտական տեսանկյունից, ուղղակիորեն խոսքեր են։ Եվ էլ ուրիշ ոչինչ։ Ոչինչ։ Եթե Միացյալ Նահանգները ուզում է իր հեգեմոնիան պահպանել աշխարհում եւ մասնավորապես Միջին Արևելքում, պետք է տեղի ունենա պատերազմներ։ Ուստի ոչ մի ծրագիր չկա Միացյալ Նահանգներում, որի խորքում ընկած լինի խաղաղություն։ Չի կարող լինի։ Միացյալ Նահանգները ինքը իր դեմ չի աշխատի։